Salvador, Dio tuo, Dio Cristo tuo. Amen. Axial aikam tsezi khostatsa vor ais tari intsi aidevs pitchi destek. Bais noren yega. Aides vor urake yev stai tu kal urake vor ari chela vor aisor tsezi eda. Bais tsezi khost kudam vor ais tari verchinak. Kar aikamin iraru videstek umvar 5-in iraru et. Գիտեք, այս 9 օր ետ, այս տարին պիտի վերջանա։ Եվ մեր կյանքի մեջ շատ տարիներ եկան և շատ տարիներ անցան։ Բայց ոչ մեկը մեզ մեր չէ մտածած այս տարիներու ընթացքին, թե այս տարիները եկան ընթացին, ինչպես եկան և ինչպես կացան։ Շատ արագ կացան։ Մանավան այս օրերուս գտեսնենք, որ օրերը շատ արագ կացան։ Ժամերը շատ արագ կացան։ Երկու շաբթի արդու մեր աչքերը կպանանք։ Եվ մեկ անգամ են մեր աչքը կկոցենք։ Նորեն աչքերնից կպանանք, գտեսնենք, որ գիրակի է նորեն երկու շաբթի։ Այդ օրերը ինչպես կացին, ինչպես եկան, մենք չգիտենք։ Եվ ճիշտ նույն ձևով մեր կյանքի մեջ մենք չենք մտածել այդ անցած տարիներու մասին։ Եվ լավ, որ մենք չմտածենք այդ տարիներու մասին, որովհետև այդ տարիներու մեջ կան լավ օրեր, կան վատ օրեր, կան ուրախ օրեր, կան դխուր օրեր, և շատ հաճախ մեր կյանքի մեջ մանավակ մենք սպյուրքեր եկողները, արևելքեր եկողները, մեր կյանքի մեջ ավելի շատ է ցավը, ավելի շատ է ցավը, ավելի շատ է մտահոգությունը, քան հանգստությունը և ուրախը։ Բայց եթե մենք պետք չէ մտածենք այդ անցյալի մասին, նույնական իմաստով, հարոյական իմաստով, մենք որպես քրիստոնյաներ բարդին մտածել անցյալի մասին հոգևոր իմաստով, որովհետև մարմինը ինչ որ հրավ անցյալ տարի մնաց անցյալ տարվա համար և անցյալ տարիներու համար, բայց հոգին ինչ որ հրավ անցյալ տարի կամ անցյալ տարիներում, այդ հոգիին հրածը լավ արի կամ վատ, լավ դանքեր, անիկա գմրա մեր սրտերու մեջ և գմրա մեր հոգիներու մեջ և չենք գմրա։ Եվ պետ չէ մորնանք, որովհետև եթե մորնանք մեր անցյալի լավ գետերը, հոգևոր լավ գետերը լավ չէ, և եթե մորնանք մեր հոգիի վատ գետերը, որ են սխալները, մեղքերը, որ մենք գործած ենք, անարդարությունները, որ մենք գործած ենք, անիկանդարը։ Հետևաբար, եթե մենք խոսինք մեր կյանքի ընթացքի ունեցած մեր սխալներում, հոգևոր սխալներում, մեղքերում ասին, այն ժամանակ մենք անոնք հիշելով, այլևս այդ նույն մեղքերում է անգամ ևս չենք։ Եվ Սուրբ Գիրքը ինչ գսե, գսե, եթե մենք մոռնանք մեր կամարած մեղքերը, Աստված պիտի հիշե այդ։ Բայց եթե հիշենք մեր մեղքերը, միշտ մեր միտքը բերենք մեր մեղքերը, Աստված ինչ պիտի լինեն, պիտի մոռնանք։ Որովհետև Աստված ուզել, որ մենք մեր մեղքերեն և մեր սխալներեն ետ տարնանք։ Բայց մենք երբ գրնանք մեր սխալներեն և մեր մեղքերեն ետ տարնանք, երբ որ հիշենք այդ սխալները և միշտ մեր մտքի մեջ դարձնենք և սրճանք այդ մեղքերը։ Շատ չերգարեմ ուղակի ցեզի անցնիմ նյութին։ Այսօր մտածեցի ցեզի ինչ խոսի։ Այսօրվան ավետարանը պարիսեցին և մաքսավորն է, անիկա քրդերեն բաժին ուզի խոսին,
բայց հայերենով ցեզի մի խոսիմ ուրիշ գեղեցի արագի մասին, որ Քրիստոս խոսած է իր աշակերտներին։ Քրիստոսը ասավ իր աշակերտներուն երկնքի տակավորությունը նման է հողադիրոջ, այսին մարդը, որ հողն ունի ցանելու, գնցելու եւ այլն։ Գսե որ արդու գալու դուրս եկավ, որպեսի գործավորներ վարձե իր այգին համար։ Ուրեմն այս մարդը այգին ունի, եւ այս այգին գործավորներու գարիկ ունի, եւ այս մարդը ըստ երևույթին այդ հունցքի օրն է, եւ իր գործավորները բավարար չեն հավանաբար, կամ շատ գործավոր չունի, անոր համար գնաց, որպեսի փնտրե գործավորներ, որպեսի կան եւ այս այգի մեջ աշխատի։ Եվ գիտեք, մեր երկիրներում մեջ ալ այսպես է, հիմա այստեղ այսպես չէ, բայց մեր մոտ այսպես էր, եւ որ հունցքի ժամանակ գա, երկանք դեմ գա, որ գործավորները հավաքված են, երկանք կտեսնենք, քանի որ գործավոր կբերենք, որպեսի կար աշխարհի երկ ու երեք օրվա համար եւ այլ։ Եվ այս մարդն ալ ճիշտ նույնը գնա, բայց հետաքրքրական բան մը գտա, որ այդ իր ըրածը մեզի համար եւ շատ մը ավետարան գարտացողներու համար, նույնիսկ շատ մը քարոզիչներու համար, երբեմն անհասկանալի է այս մարդու ըրածը։ Հիմա ցեզի ասեմ ինչ եղա եւ հետո այդ մասին մտածեմ։ Գսե, երբ համացայնեցավ գործավորներուն հետ, գիտեք, գտավ գործավորները, ասավ երկու, «Տուն պիտի աշխարհիս իմ արդիս մեջ մեկ օր, և ես քեզի պիտի դամ մեկ կահեգար»։ Այդ օրվա վարձքը մեկ կահեգար։ Եվ համացայնեցան, և այդ գործավորը եկավ և սկսավ աշխատանքը։ Իսկ գսե, օրվան երրորդ ժամում, ասեմ ցեզի հրյաները ինչպես կհաշվեին իրենց ժամերը, իրենց կով երբ որ գսեն արդու գալու, իրենց արդուն կսկսի ժամը 6-ին մեր ժամը։ Ուրեմն այս մարդը արդու ժամը 6-ին գնաց, որպեսի գործավորներ բերե և բերավ գործավորներ։ Բայց գսե երրորդ ժամը երբ է, այսինքն 6-ին, եթե հաշվենք երրորդ ժամը, ուրեմն 6 առավել 3 ինչ կան գնեն, արդուն չեք գնում։ 6 առավել 3 ինչ կան գնեն, 9, ուրեմն ժամը 9-ին արդնաց, նորեն գործավոր մը գտա, եւ այդ գործավորին ասավ, երկու տուն ալ գնա աշխատիր իմ պարտեզիս մեջ կամ իմ պարտեզիս մեջ։ Եվ գսի օրվան 6-րդ ժամը, օրվան 6-րդ ժամը ինչ կան գնե, այսինքն արդու 6-ին կհաշվենք 6-րդ ժամը, ուրեմն 6 առավել 6, 12, ուրեմն ժամը 12-ին կեսօրին, նորեն գերթա, և նորեն մարդ կտեսնե, գսե իրեն եկուր, դուր ալ գնա իմ արդիս մեջ աշխարհ։ Եվ գսե օրվան 11-րդ ժամը, 11-րդ ժամը ինչ կան գնե, այսին 6 առավել 11, գնե 15, այսինքն ժամը 3-ին, 3-ին ալ գերտա մարդ կբերե, և անոր ալ գսե աշխարհի, և այսպեսով, երբ որ 11-րդ ժամն ալ այդ մարդը կբերե և կաշխացնե, այն ժամանակ գսե օրվան վերջ, երբ որ եկավ, գանչեց իր, ասենք, պատասխանատուն, որ ամսականները գտա, օրականը գտա այդ գործառույթներում, և ասավ իրեն, գանչե իրեն, բայց առաջ գանչե, որու ամենե վերջին եկով, ոչ թե առաջինը, որ արդու ժամը 6-ին եկավ, այլ գանչե անոր, որ ժամը 5-ին եկավ։ Եվ այդ մարդը ասավ, անոնց գանչե ամենե վերջինեն մինչև առաջինին, և ամեն մեկուն դու մեկ տարեկան։ Հիմա եթե մենք որպես մարդ մտածենք, հիմա այս պատմածես ցեզի, ինչպես կլինի, որովհետև մեկը, որ եկեր է արդու ժամը 6-ին և կաշխատի մինչև ժամը 5-ին, իրեն մեկ տահեկան գտած, և մեկը, որ եկած է ժամը 9-ին մինչև 5-ին, նորեն իրեն մեկ տահեկան գտած,
Եվ մեկը որ եկած է 11-րդ ժամուն, ժամը 5-ին եկած է, եւ մեկ ժամ աշխատած է, առօրյան դու մեկ դահեկան։ Ինչու՞։ Ինչ է նպատակը, որ Քրիստոս մեզի ասիվան։ Որովհետև մենք եթե գործավորը պիտի բերենք, կսենք իրեն քանի ժամ աշխատեցար, 12 ժամ, հա քեզի մեկ դահեկան։ Դու մեկ ժամ աշխատեցար, նպաշնենք այդ մեկ դահեկանը, ասենք 1 յուրո, նպաշնենք այդ իր աշխատած ժամերուն եւ այդ ժամու համաձայն իրենք ունենք։ Բայց այս մարդը, այս հայկեպանը ճիշտ թագարակ էր։ Ասավ ես իմ արդս է, դուն եկուր աշխատիր, ես քեզի մեկ դահեկան տամ։ Եվ այսպես ալ եղավ, եւ երբ որ սկսավ այդ աշխատողներուն վճարել մեկ դահեկան, այդ առաջին եկողները, որ ժամը 6-ին եկել էին, ասին իրեն, որ ինչ կլա, դու ինչպես անոր մեկ դահեկան ուտաս, որ մեկ երկու ժամ աշխատեցար, եւ մեզի ալ մեկ դահեկան ուտաս, մենք ավելի աշխատեցանք, ավելի հոգնեցանք, ավելի քեզի գործ տվինք, ավելի հնցեցինք, դու ինչպես մեզի եւ իրեն միևնույն չափով գնաց։ Եվ այնտեղ դերը կբարձրանե իրեն, եւ ինչ կսե իրեն, կսե իրեն, բարեկամ կսե, ընկեր, ես չեմ անիրավել քեզ, այսին ես քեզի հետ սխալ բանը չեմ արած։ Ինչու՞, որովհետև միթե դու ինձի հետ չհամաձայնեցար, երբ որ ես արդու ժամը 6-ին քեզի տեսա, չհամաձայնեցանք, որ ես քեզի մեկ դահեկան պիտի տամ։ Այո, համաձայնեցանք, եւ ես քեզի իրավունք կտուտամ այդ մեկ դահեկանը։ Մույսինալ, որ եկավ 9-րդ ժամը, անորալ սա, որովհետև այդ 2-րդն ալ քանքանեցա, ոչ թե միայն արդվա ժամը 6-ի եկողը քանքանեցա, այլ նաև ժամը 9-ի եկողն ալ քանքանեցա, անորալ սա, ես քեզի հետ ժամացայնեցա, որ քեզի ես մեկ դահեկան պիտի տամ։ Այո, համաձայնեցա, լավ, ինչու՞ դու քանքանեցա։ Եվ շարունակե իրեն ինչ կսե, կսե արդ քո իրավունքդ եւ գնա։ Եվ շարունակե կսե, ուզեմ դալ վերջինին քեզի տվածից չափ, միթե արդոնվա չէ ինձի, ընել ինչ որ ուզեմ իմ ունեցածովս։ Միթե գսեք ու աչքը չար է, որ ես բարի եմ։ Այսպես հետինները, այսինքն վերջինները, պիտի ըլլան առաջին, եւ առաջինները պիտի ըլլան վերջին։ Եվ վերջին խոսքն ալ գսեն, որովհետև կանչվածները շատ են, բայց ընդրվածները քիչ։ Արդեն վերջին այս համարեն մենք գրեթե հասկացանք, որ Քրիստոս մեզի ինչ ուզե ասել այս արագը։ Եվ այս արագը այսօր ես ուզեմ գաբել այս 5 տարին հետ, որ մնաց 9 տարի, 9 օր, որ այս 5 տարին պիտի վերջանա, պիտի գաբեմ այս արագը, Քրիստոսի այս պատվածը նոր դարվան հետ։ Այս տարին ինչպես պիտի երթա, եւ մենք նոր տարին ինչպես պիտի դիմանք։ Հիմա եթե ասեմ ցեզի, որ նոր տարին համար ինչ պատրաստություն գնեք, շատ պատրաստություններ։ Հիմա վստահ եմ, մեր դիգինները, մայրիկները, չորեկները սկսել են, չեմ գիտեր ինչ գերագույններու տեսակները սկսած են պատրաստել, մեր օրիորդները սուկշուկաները իջած են, որպեսի կեղեցիկ հագուստներ, կեղեցիկ դախումներ հագվի մեր բարոնները և այլն, որպեսի նոր տարին թիմավորեն։ Լավ է, սխալ չէ, բայց մենք նաև որպես քրիստոնյաներ, մենք կարևորություն նաև դիտանք մեր հոգևոր ապաստություն։ Ինչ կա, որ մարմինը կարևոր է, նաև հոգին կարևոր է։ Այս մարմինը վերջավորության ինչ ալ իրեն կերցնենք, խմցնենք, հագցնենք, վերջավորության հող պիտի լա և հողի տակ պիտի անցնի, հողեր և հող պիտի տակ, բայց մարդու հոգին է, որ հավիտենական է, մարդու հոգին է,
որոն աչքերը չեն կոցրիր եւ հող չլար ոչ ան օդ կնա այ մարդու հոգին պատասխանալու է իր ծնած օրեն մինչեւ աշխարհի վաղճարը մինչեւ որ բոլորս Քրիստոսի ատյանի առջև գնանք եւ հաշիվ լավ այս այքին ինչ է այս այքը որ մարդը գրած գործառոն է այքին ուրեմն այս աշխարհը Եվ այս այգի մեջ Աստված ծրած է մարդիկ, գործավորներ, մենք գործավորներ ենք, բոլորս ալ գործավորներ ենք, Աստված մեզի ծրած է այս աշխարհի մեջ որպես գործավորներ, որպեսի մենք իր անունին համար, եւ իր պարգին համար, իր եկեղեցիին համար, իր ժողովրդին համար մենք գործ ենք. Եվ մարդը, որպես քրիստոնյա, իր առաջին գործը ինչ է, մեր առաջին գործը Քրիստոսն է։ Եվ մեր վերջին գործը Քրիստոսն է։ Մեր կյանքի մեջտեղի գործը Քրիստոսն է։ Մեր ամբողջ կյանքի ընթացքը եւ մեր ամբողջ կյանքի օրերը պետք է Քրիստոսն է։ Բայց անիկա ինչ ասել գուզե։ Չեմ ուզեր ասել, որ ամենքը ձեր դուները, ձեր գործերը, ձեր աշխատանքները ցկեցեք եւ միայն նստեցեք գիշեր, ցերեք աղոթեցեք ոչ։ Այն Քրիստոսը ձեր միտքին մեջ պահեցեք եւ ձեր սրտի մեջ պահեցեք։ Անշուշտ ես կխոսիմ առոնց մասին, որոնք իրական քրիստոնյաներ են։ Առոնք, որոնք ցեվական քրիստոնյաներ են, առոնց մասին չխոսիմ։ Արոնք ինչ կուզեն թողնել, ինչպես կուզեն իրենց կյանքը թողնել։ Ուրեմն մենք բոլորս այս աշխարհի մեջ գործավորներ ենք։ Աստուծո համար գործող մարդիկ ենք։ Մեր գործը ինչ է։ Մեր գործը, որ մենք նախ ապրենք քրիստոնյա։ Իսկ երկրորդ, մեր ընտանիքի անդամները ապրեցնել քրիստոնյա։ Իսկ երրորդ, մեր շրջապատի համար կլանք լավ քրիստոնյաներ եւ փորձենք ինչ կան գրան մեր կարողություններու չափով մեր քրիստոյան սահմաններում մեջ մարդոց Քրիստոսը ճանաչենք եւ ասիկա անցյալ անգամ արգեշեն ցեզիսի ասիկա միայն կահանայի կորչ չէ միայն դերայինի կորչ չէ մարտավետներու եւ իսկովոսներու կորչ չէ այո մարավանդ մեր կորչ է բայց Ձեզ մեր ամեն մեկնա բարդավոր է կահանայի վրես գործ դնել, որովհետև բոլորս ոչված ենք այս նոր ուղդի որպես նոր կահանայ։ Լավ, մարդիկ կան, որոնք, ինչպես ասի ամեն մեկ իր կարողության մեջ ունի գործը, մարդիկ կան, որ իրենց կարողությունների մեջ ունի գործը, օրինակի համար, ունի թվիր թվրուհիրե, որոնք ծառայություն մգնում։ Եվ այդ ծառայությունը կան եկեղեցին իրեն ցայներով զարդարել, իրեն շարականներով, իրեն աղոտներով, իրեն մասնակցությամբ ասկա մեկ տեսակ ծառայություն։ Ունին մարդիկ, որոնք իրենց կյանքը նվիրած են ծառայության, բայց ոչ թե խորանի վրա են եւ դպրաց դասի մեջ են, Այդ իրենց կյանքը նվիրած են ծառայության այստեղ ժողովրդի մեջ։ Ինչպես կամ մարդիկ, չեմ ուզեր անունները հիշել, որոնք այդքան ծառայություն գմատության են Աստուծո տանը, որպեսզի Աստուծո դուրը միշտ մաքուր մնա եւ պատրաստ մնա, որպեսզի երբ որ մարդիկը կան այդ մաքրության մեջ եւ սրբության մեջ Աստուծո հետ։ Եվ կան մարդիկ, որոնք ուրիշ տեսակի ծառայություն Ինչպիսի ծառայություն Աստված իրեն նույնական գված է դրան ունի եւ ինքը կփորձի այդ նույնականով աղքատիվ օգնե եկեղեցիմ օգնե չեմ գիտեր վիրավորյալի օգնե եւ այլ եւ կամ մարդիկ որոնք բարոյական օգնություններ բերեն ինչպես բարոյական այսօր դուք գիտեք ինչքան հաստատություններ կան որոնք կերտան աղքատներով զբաղվի Գսպավին այն մարդոցով, որոնք դուն չունին, դեղ չունին, գսպասարգեն այն մարդիկը, որոնք ընկեր չունին, ազգական չունին, եւ անոնց կմխիթարեն։ Անալ տեսակ մեծ ծառայություն։
Բայց հարցումը այստեղ, ինչու ցեզի այս բոլորը պատմեց։ Հարցումը այստեղ, թե Աստված մեզի ինչպես պիտի հարուցանի։ Մեկը շատ կործ գնել, մույսը չի գրնար շատ կործ գնել, բայց իր գրցածին չապով գնել։ Եվ մույսը գուզե ավելի շատ կործ գնել, բայց իր կարողություններու մեջ չէ, այսինքն ինչպես ենթարկենք հերուցեզմե անտամալույծը, ծերքեն ուրկեն անտամալույծը, բայց մարդը իր կարողություններու չապով կաշխատի և կործե և գծարայե և կաղոտե և կհավատա և այլ, լավ, չապանիշի ինչ է, Աստված մեզի ինչպես պիտի հալուցան։ Ահա վասիկիշ անոր պատասխանը ասոր մեջն է, այսօրվա ցեզի պատմած իմ հրագիս մեջ։ Աստված ամեն մեկուն գիտա մեկ տահեկան։ Եվ այդ մեկ տահեկանը գիտեք ինչ է, այդ մեկ տահեկանը դու խորհրդանշ է երկինքը։ Բոլորս այդ, եթե ենենք ինչ կան, որ գրնանք ենել, Աստված մեզի այդ մեկ տահեկանը պիտի դա, որովհետև ի վերջո մենք ինչու քրիստոնյան ենք, ինչու կհավատանք, ինչու եկեղեցիկ կանք, ինչու մենք մեզի աշխարհի զանազան տեսակի վայելքներ անչարած ենք և ուղղակի մենք մեզի բարբագած ենք, որպեսզի հանգած Քրիստոսի այդ հոդեն դուրսչել ենք, քրիստոնյական սահմաններեն դուրսչել ենք, որովհետև մենք մեկ ակնկալություն ունենք, որ Էր երկինք։ Մենք ուզենք քրիստոնյան ուզե երկինք երկինք։ Քրիստոնյան քրիստոնյա չէ այստեղի համար։ Լավ է, այստեղի համար լավ է, քրիստոնյան ունի խաղաղություն, ունի հանգստություն և այլ։ Բայց մենք քրիստոնյա ենք երկինքի համար։ Մենք քրիստոնյա ենք որպեսի վերջին օրը։ Եվ որ Քրիստոսը կա, մեզի իսե ար քեզի մեկ տահեգան, դուն աշխատեցար, դուն հոգեցար, հավատացիր, աղոտեցիր, ես քեզի ուդամ մեկ տահեգան։ Դեր, բայց ես շատ պամը չրի, բիտիսե մեզի դուն ինչ որ գրնաս ընել, ըրիլ, և անոր համար դուն արժանի ես երկինք մտնելու, և դեր մեզի երկինքի պամը։ Բայց, ըսկուշ է, հիմա չերտակ ասեք, որ է դերայրը սավ ինչ-որ գրնակ ընել դրեք, ինչ-որ չեք գրնալան գրանցումի չէ, այսպես չէ, քրիստոնեությունը ինչպես է, քրիստոնեությունը մեզ մեկը պահանջե, որ նայցեք բորոնգություն գնեմ, ոչ գսպաննեմ և այլը, ասիկա արդեն կպավեր, ոչ։ Չի պավեր, որ մենք մեղ չգործենք, չի պավեր, երբեք չի պավեր։ Առակյալ ինչ կսե, գսե ան, որ գրնա պարի գործել, և չի գործել, անգե իրեն համար խադաբար։ Դուն մեղ չգործեցիր, շատ լավ, մեկը չսպանեցիր, շատ լավ, քողություն չրիր, շատ լավ, բրավո քեզ, բայց այնտեղ պիտի հարցնե, դու բարի չրիր, չէ, ինչու բարի չրիր, է որով է տրամ չունեի, էլա բարիքը միայն տրամով չէ, մենք ասինք, որ բարիքի տեսակները, հետևաբար մենք մարդավորություններ ունենք որպես քրիստոնյա, բարիքը ամեն տեսակ գրնախորդ Հարիքի եվ որ դուն այստեղ կարս և մեկումը անունը կեզի հետ բերեց, որ հիվանդ է, որ գարոտ է, որ պանիմը գարիք ունի, այսօր չէ գրծած է գերեցիկ կար, և եվ որ դուն անունը բերեց տուղթինը վրա և խնդրեց, որ խորանի վրա աղոտեն իրեն համար, և դուն եգերեցվում էլ աղոտես իրեն համար, անալ պարիք, պարիքներու տեսակները կան, պարիքը միայն միտական չէ, այդ պարիքը մանավանդ հոգևոր է։ Նաև այսօրվան առագը մեզի ասել ուզել, որ Աստված ամեն մարդու արիք է։
Տեսեք այն մարդը, որ արդվա ժամ 6-ին եկավ աշխարհելու, Աստված իրեն կանչեց, որ աշխարհի, եւ ինքը աշխարհեցավ. Բայց կա մարդ, որ 6-րդ ժամում կամ 9-րդ ժամում ճանչեցավ Աստված. Այսինքն մենք որպես քրիստոնյաներ, առաջին քրիստոնյաներ կան, որոնք Քրիստոսի օրով ընդունեցին քրիստոնեությունը եւ բրկվեցան։ Բայց կա մարդիկ, որ Քրիստոսը 300 տարի վերջ քրիստոնյա եղան։ Կա մարդիկ, Քրիստոսը 1000 տարի վերջ քրիստոնյա եղան, անոնք բոլոր բրկվեցան։ Եվ ցեզի մստիկ օրինակ մտերեմ։ Քրիստոսի առաքյալները, Քրիստոսի ամիջական առաքյալները, որոնք միշտ Քրիստոսի հետ էին եւ առոնք հալ բրկվեցան Քրիստոսով, իրենց կյանքը Քրիստոս է օր եւ ցեր։ Այդ մարդիկը, այդ առաքյալները ստացան ճիշտ նույն չափով, ինչքան որ Քրիստոսի աջ կողմը հաճված ավազակը ստացան։ Իրենք մեկ դահեկան ստացան եւ այս աջ կողմը հաճվող ավազակ մեկ դահեկան ստացավ։ Այսին երկուսն էլ երկինքացին։ Քրիստոսի բոլոր առաքյալները երկինքացին, հակառակ որ 3 տարիներ Քրիստոսի հետ մնացին, ահոբուծում եւ Քրիստոսի հետ են, Քրիստոսին գլսեն, Քրիստոսի հրաշքները գտնեն եւ այլն, ճիշտ ստացան նույն չափով, ինչքան որ ավազակ ստացան։ Եվ այստեղ մենք որպես մարդ, որովհետեւ դգարը, մենք ասենք, որ դեր ինչպես դուն գուդաս ու առաքյալներու մեկ դահեկան եւ այս ավազակը, որ աջ կողմ խաչված է, իրենք չեն, որ սա մեղա, սա վիշենցի է, որ կա սուտակամությությամբը, այդ մարդը ավազակ մարդ է, քո մարդ է, հավանաբար մարդասպանալ մարդ է, չենք գիտեր ինչ ըրաձեր, բայց հավանաբար շատ մեծ մեղքեր եւ ծանր սխալներ ըրաձեր, որ իրեն բերած էին եւ խաչած էին, թե չէ բզդիկ պանի համար խաչած պիտի չլան։ Այդ ավազակը իր կյանքի վերջին վարգյաններուն, չեն գիտեր կանի վարգյան դեվեց, հավանաբար 5 վարգյան կամ 10 վարգյան դեվեց, այդ 5 վարգյան աշխատեցավ եւ ինքն էլ ստացավ մեկ դահեկան։ Այդ խոսքով ինքն էլ ստացավ երկինքը, որովհետեւ Քրիստոս իրեն ինչ ասավ, ասավ ճշմարիտ, ճշմարիտ ասեմ քեզի, որ դու այս գիշեր ինձի հետ ուր ես, տրախտի մեջ ես։ Լավ, ուրեմն եթե Քրիստոսի առաքյալները որպես սուրբ մարդիկ այդ 3 տարիները եւ Քրիստոսի երթալեն համբարձում են եւ նորեն չեմ գիտեր քանի տարիներ ապրեցան եւ այլն գացին երկինք, ճիշտ նույն ձևով այս ավազակը իր վերջին վարգյաններուն, երբ որ ընդունեց Քրիստոսը եւ իրեն ասավ դեր ինձի հիշե եւ որ դու տակավորությամբ ինք բան խոսեցավ, չափ չխոսեցավ, բայց շատ բան արավ։ Դուք ցեզի գալեցեք, այս ինչ որ խոսիմ ամեն մեկ ինքն իրեն տող գալ, շատ բան արավ։ Այդ հինգ վարգյանվա մեջ ինչ եղավ, այդ ցախագոմյան ավազակը սկսավ Քրիստոսի ինչ ասե, ասերեն, «Եբաբա, եթե դու իրավ Աստուծո որդին ես, իջիր խաչեն, դու քեզի ազատ է եւ մեզի ար ազատ է»։ Ուրեմն անիկա չհավատալ ցախկողմին, բայց աջ կողմին ինչ ասավ ցախի, ասավ, որ մենք մեր սխալներու համար խաչ ելած ենք, բայց այս մարդը արդար մարդ մնե, մենք ինչ որ եղավ մեզի արդարացի է, մենք պետք էր խաչվեին, բայց այս մարդը ոչ մեկ բան հրաք չէ, այս մարդը սուրբ է, եւ այնտեղ ինքը խոստովանեցավ։ Տեսեք, խոստովանությունը շատ կարեւոր է։ Եթե ինքը չխոստովաներ, որ ինքը սխալ է, նորեն դրալալ չբրգվեր, անոր համար է, որ մենք ամեն գիրակի եւ որ ուքան պատարագին, այստեղ մեղքերը կգարտան եւ բոլորս կսենք մեղա Աստուծո, որովհետեւ այդ մեղա Աստուծո բառն է,
որ մծուց ավազակը դրախտի մեջ, երեդ ուրիշ ինչ իրավ ավազակը, ավազակը նաև մեծ բամը իրավ, որ ոչ չգրծավ ունել Քրիստոսի համար։ Քրիստոսի բոլոր արակյալները ցկեցին, կացին, ցիրուցան եղան։ Նույնիսկ եթե որ Քրիստոսը բռնած էին այնտեղ եւ Տագի Ադյանին առջև կեցուցած էին, Պետրոս արակյալին եկան ասին իրեն, որ դուն իրեն հետ չէիր։ Պետրոսը ասավ, ես իրեն չեմ կանչման։ Բոլորը վախցան իրենց կյանքի վրա, բոլորը վախցան իրենց ավակայի վրա, բայց այս ավազակը հագարար իր այդ ցավերուն, գիտեք, քաչի վրա մարդու ցավը, հագարար իր այդ ցավերուն, հագարար որ գիտեր, որ իրեն համար մի քանի վարգյան մնացած է, արյունը պիտի հոսի, պիտի երտա, քիշու վերջ պիտի կան, իր ոտքերը պիտի չարտեն եւ պիտի մեռնի երտա, հագարար այդ իր տարաբանքներուն, այս ավազակը պաստապանություն հրավ Հիսուս Քրիստոսի համար։ Պաստապանություն։ Քրիստոս պաստապան չունեցավ իր դատական Ադյանին համար, բայց այս ավազակը խաչի վրա պաստապանություն հրավ, ասավ, այս մարդը բամբը հրավ չէ, այս մարդը սուրբ մարդ է, և վերջավորության ընդունեց Քրիստոսը որպես թագավոր, որովհետև տեսավ վերը խաչի վրա ինչ գրված էր, գրված էր Հիսուս Նազորեցի թագավոր հրեից, անիկա դրած էին որպեսի ձավը հրեն, բայց ավազակը աջակողմյան գիտավ, որ այս մարդը թագավոր է, այս մարդը սուրբ է, ինչու, ինչպես գիտավ, որովհետև երբ որ տեսավ Քրիստոսը իր վրա գտկնեն, իրեն կհայհոյեն, չեմ գիտեր կացավ կխմցրեն, ինչեր գնեին իրեն, ինքը ինչ գսեր, գսեր, ով հայր, ները իրենց, որովհետև իրենք չեն գիտեր, թե ինչ գնեն։ Եվ այս բոլորը տեսնելով ավազակը գիտավ, որ այս մարդը բարի մարդ չէ, այս մարդը թագավոր մարդ, այս մարդը Աստծո որդին է, այս մարդը Աստված է, որովհետև միայն Աստված գրնաներ են արոնց, որոնք զին կխաչեն, մարդը չի գրնա։ Այսօր ովևէ մեկը եթե կա իմ երեսիս տկնե, կամքու երեսի տկնե, թող իրեն չես ներել, ինչու չես ներել, որովհետև դու մարդ ես, դու դգար ես, քո զգացումներդ մարմնական են և ոչ թե հոգեկան են քո զգացումները։ Անոր համար այս ավազակը այս հինգ վարգյանվա ընթացքին գրծավ մտնել երկինք, և Աստված իրեն լսավ, Քրիստոս իրեն լսավ, այս գիշեր դուն ինչ ես։ Ուրեմն այս արագին հետ գաբելով, այս աշխարի մեջ մենք գործավորներ, և ինչ կան գործ տան, այդ գործ դեր որ մեզի գնի մնա, ինչ կան որ գրնան, այդ կան մի տան, բայց միայն մեկ բան գիտենք, որ Աստված մեզի պիտի հաղուցանե բոլորիս նույն ձևով, մեկումը պիտի չտնե թրախտի մեջ, ուր ավելի զարդարված է, ուր ավելի չեմ գիտեր ինչ է, մույսին ադերմը պիտի տնե բզդիկ սենյակ մի և այլ ոչ, երկինքը բոլորին է, թրախտը բոլորին է, միայն հավատացեք և ընդունեցեք Քրիստոսը, միայն հավատացեք, որ դուք որպես մարդ պետք է ձեր սխալներեն ետ գնաք, ձեր մեղքերեն ետ գնաք, մենք մարդ ենք, դգար ենք, գրնանք սխալին, բայց այդ մեր սխալները գրնանք քոցել և ծածկել ինչով, բարիքներով որպին ենք, և մենք գեղեցիկ ժողովրդական խոսք ունի, մենք ասենք, որ վերջին օրերում այսպես գշիրկ մտնի գա, ինչ կան մեղքեր գործած են և ինչ կան արդարություն գործած են։ Եվ այն ժամանակ այս գշիրի մեջ ամեն ինչ պիտի ծրվի, իմ այս խոսքերս ինչ որ ցեզի գսեմ, դուք կհասկնաք, բայց եթե մենք ասիկա մեկումը ասենք, որ Աստված չի ճանչնար, Քրիստոս չի ճանչնար, մեր վրա դրնա խնդրալ, դուք ինչ հեկյակներ կբարվեք։ Անոր համար Աստված իր իմաստությունը հայտնած է միայն այն մարդոց, որոնք երեխայի միտքով, մանուկի միտքով գրնան ընկալել ձայն, և այսպես գհավուցե մեզ մեր յուրականչուրին։
Եվ քիչ մի խոսեցանք մարդկային մագարտանի վրա, խոսենք ազգային մագարտանի վրա։ Կան ազգեր, որոնք առաջին օրեն ընդունեցին Քրիստոսին։ Այսինքն, գրնանք խոսիլ հրեա ժողովրդի մասին։ Հրեա ժողովուրդը թեպետը բոլորը չընդունեցին, հրեաները բոլորը Քրիստոսը չընդունեցին, բայց կային հրեաներ, որոնք ընդունեցին Քրիստոսը որպես ազգ։ Անգե մի քանի տասնյակ տարիներ վեր Եվրոպան ընդունեց քրիստոնեությունը և սկսավ աշխարհին քրիստոնեության համար, իրեք անցյալ անգամ ցեսի, Պողոս Արաքյալը Թեսալոնիկ գնաց, Հունաստան գնաց, Անտիոք գնաց և այլն, և այդ ազգերն էլ քրիստոնյա եղան, այդ ազգերն էլ բրկվեցան, և նաև մենք եղանք այն մարդոց մեկը, որպես հայ ժողովուրդ, որ առաջին ժամում բրկվածները չեղան, բայց վերջին ժամունը չեղան, վաղը, երբ որ մենք Աստուծո ադյարին առջև գնանք որպես հայ ժողովուրդ, մեզի մենք չենք կնարսել, որ դեր մենք քեզի նոր ջանչեցանք։ Ուր ինձի նոր ջանչեցանք։ Դուք կարի ազար ազար 700 տարի եղավ, որ դուք զիշտ ջանչեցած եք, բայց Իսլամը գրնա գնալ Քրիստոսի ադյարին առջև և ասել, դեր, ես շատ ուշ եկա քեզի ջանչեցած, շատ ուշ քեզի ընդունեցի, բայց հակառակ այդ կարճ ժամանակամիջոցին, որ ես քեզ ընդունեցի, ես դվի, ինչ կամ որ գրցա դվի, և Աստված իրեն պիտի հավուցանե։ Մենք առաջին ժամունը չեղանք, որ մեզ հայեր, այն եղանք երրորդ ժամ, եթե պիտի աշխենք, Արդուա 6-ին չեղանք քրիստոնյաներ, որ մեկ ժամում եղանք, եղանք ժամը 9-ին, եղանք ժամը 10-ին, միներ, որպեսի շատ կարող չլա, ուրեմն, ով որ իրեն ինչ կան գրվեցավ, այդ կարած իր մեր ուրեմն։ Եվ ճիշտ այս է խորհուրդը այսօրվան այս արագին։ Բոլորս գործավորներ են, բոլորս որոշ ժամ են, կամ մարդիկ ես վստահ եմ ձեր մեջ, որ առաջին անգամ մենք։ Մի կարծեք, որ մենք մեր ձեռքով և մեր չանքերով և մեր աշխատանքներով մենք չենք բրկվիլ, Աստուծո շնորհքն է, որ ուզե մեզի օգնել, որպեսզի մենք բրկվիլ։ Այսօր մարդիկ կան գրնալ բադահմամբ եկեղեցի եկած են, արդու արտընծած են, ինչ ունենք, էդ է ներիկ պապը չի գա, տելվիզիոնը քիչ մը գտարցնեն, որևէ մեկ կանալ մը չի գա, լավ ֆիլմը չի գա, բան մը չի գա, լավ ինչ ունենք, համարել ենք այսօր եկեղեցի երկար, տեսնենք եկեղեցի ինչ կա։ Եվ ուքան, երբ Աստուծո շնորհքը իրենց խոսք մը գուղե, քարոզ մը գուղե, որ այդ խոսքով իրենք գրնան սկսիլ բրգվիլ և սկսիլ առաջնորդվիլ քրիստոնյական կյանքին։ Ուրեմն, բոլորս գործավորներ են, բոլորս Քրիստոսի մշակներ են և բոլորս պարտավոր ենք Քրիստոսի դաշտի մեջ ամեն մեկը իր կարողություններու համաձայն պետք է աշխատել։ Եվ որպես ծարաներ, նաև Քրիստոս մեզի քեղեցիկ արագ գբատում։ Գսե Երանի այն ծարային, որ դերը իրեն որպես մշակ թրա իր քերտաստանը։ Մեզ մեր յուրաքանչյուրը մշակ ունեն, մեկը մշակի ակսից էջի հովիվ է իր ընտանիքին, մույսը հովիվ է իր շրջապատին, իր քերտաստանին և այլը։ Ուրեմն գսե Երանի այդ մշակի, որ երբ որ դերը կա, դեսնե, որ իր ծարայագիցներուն լավ նայած, իրենց լավ գերծուցած է, իրենց լավ խմծուցած է, լավ խրամ տված է, որովհետև գսե իրեն իր տակավորության մեջ գսե ինչեր պիտի դա։ Բայց գսե այն ծարան, բայ այն ծարային, երբ որ իր դեր է դա և տեսնե, որ ինքը ժամանակին հոգ չէ դարած իր ծարայանից, ժամանակին գերագուր չէ դված, հոգևոր
ժամանակին ջուր չէ դված, ժամանակին աստծո խոսքը չէ դված, ժամանակին իր զավակներուն քրիստոնեական դասերավություն չէ դված, պետք եղած ժամանակին, որ ինքը պետք է խոսեր Քրիստոսի մասին, ամեցեր է խոսի և երեսը դարձուցեր կալերը, առոր ինչ պիտի լա, գսե առոր դերը պիտի բռնեին է և մեջտեղեն պիտի գտնեն։ Տեսեք, այո ճիշտ է վարչապետություններ կան, Աստված մեզի շատ դյուրին գրնադար այդ մեկ դահեկան, շատ դյուրին մենք գրնանք արժանանալ այդ երկինքի մեջ մաս ունենալու, դեր ունենալ, բայց եթե մենք չուզենք, այլևս մենք է, որ մենք մեզ գտալավարդենք, որ Աստուծո արյանին առջև գերանք սևերես և չիրարենանք, որ մենք պատասխանում։